քննիչը 3 միլիոն դրամ մուտել տվեց, իհարկե դա ստիպողաբար եղավ, մենք ոչ մի հնարավորություն չունենք բարեկամների, ծնողներիս ամբողջ ճեղածը վաճառելով օգնությունով բոլորի մենք մուծեցինք այդ 3 միլիոնը, որտեղ ինձ քննիչն ասում էր, եթե չմուծես, քեզ կկալանավորենք։ Քրեական գործ է հարուցվել եւ ուղարկվել է պաշտպանության նախարարություն։ Այսպիսի մի անհեթեթ պատմություն, որ ում դիմում ես, գրում ենք զինվորական դատախազին, մենք բազմից եղել ենք այնտեղ, մտել ենք անգամ պարոն Հովսեփյանի մոտ դատախազի տեղակալ, ինքը զանգել է Միրզաբեկյանին ասել, որ ինչ է կարե։ Մենք այդքանն ենք լսել ու մեզ կաբինետից հեռ ասել են դուրս եկեք, որ անհիմն բաները արվե, որոնք որ չգիտես, պարզապես սարքել են։ Ինձ դատախազը կանգնեց, ասեց, թույլ օղակը դու ես, նրանք հրամանատարներ են, նրանց մեջքին նախարար կա։ Հենց այդքանը։ Մանրամասն նշել եմ, որ ինչ ա կատարվել, ինչ ա տեղի ունեցել, որ ես չեմ գիտակցել արագացված Իրանից ինչ ա ներկայացնում, չեմ գիտակցել, որ ես նենց հոգեվիճակում չեմ եղել, որ ես կարողանա ինքս ցուցում գրել, ես գրել եմ քննիչի թելադրածը, այնտեղ կա, որ ես նշել եմ, որ ես ստիպողաբար եմ մուծել, նշել են, որ իմ անձնագիրը սա քննիչը վերցրել, երբ որ ինձ խափելով ասեց, «Բեր բան եմ լրացնելու», ես անձնագիրս տարատվեցի, հետո երբ որ ինքը վերցրեց, գցեց սեֆը, ես կանգնեցի, ասեցի, «Կտակ պարոն Աղումյան անձնագիրս, ինչի եք վերցնում»։ Ինքը ինձ գիտեք ինչ ասեց, ասեց, «Հենց մոտիկ եկար, վրետ ցուց բանկը գրեմ, հոդված կդնեմ, որ դու քննիչին քաշքշել ես»։ Իսկ ես վախիցս տեղում նստեցի, ու դրանից հետո ես անելանելի վիճակի մեջ էի, արդեն գրել էի այդ բոլոր ցուցմունքները, արդեն այդ բոլոր մուծումները կատարվել էր, ես չգիտեի, ինձ ասում են, եթե դու չմուծես, քեզ կկալանավորենք, տես, իսկ որ մուծում ես, չեն կալանավորում, դու դրսում ես, ինձ թղթեր էին ստորագրել տվե, որ ես հետո իմացա, դրանք արագացված դատաքննության թղթերն էին։ Ես ոնց հասկանում եմ, այսքանից հետո ոչ մեկ չի ուզում իրականությունը տեսնի, որ մարդիկ օրինական են ստացել, փորձագետը հաստատել է, որ այդքան գումարներ պիտի դուրս գա, 438,000 տնտեսական, 4 միլիոն, այդքան ես նորից կրկնեցի, որ իսկ այդքան գումարները եթե հանում են, տակը ոչինչ չի մնում։ Իսկ ոչ մեկ երևի հենց ոչ թե երևի դա հաստատա, ուզում են հենց ինձանով ինձ դատապարտեն ու ինձանով այս գործը փակեն ու ասեն, տեսեք, գործ են կարել։ Ես ինքնասպանություն, որ կատարել է այդ փորձը, որ ինձ օգնել են նորից մարդիկ, շտապօգնությունը երբ որ եկել էր, իմ գրպանից քնչական ծառայությունից հանել էին թուղթ, որում ես նշել էի, որ իմ մահվան պատճառն է հանդիսանում ու ես իրանց պատճառով եմ ես քայլին գնացել, դա Լոռու մարզի գլխավոր դատախազ, զինվորական դատախազ Միրզաբեկյանն է, Հախվերդյանը դատախազ, քննիչ Աղումյանը, կոմիսիայի անդամներ Սամվել Սարգսյանը, Ջիվան Երեմյանը եւ փաստաբաններ Լարիսա Դոխոյանը եւ Մհեր Դավթյանը, որը Մհեր Դավթյանը նախկին դատախազ ա եղել, ես չեմ իմացել, որ Հախվերդյանի մտերիմ ընկերն ա Լարիսան, նույնպես, որ ես չեմ իմացել, որ դա արագացվածն ինչ, անգամ ես ինքս ինձ հուզված, ես ինքս էի ինձ պաշտպանում, մի ոչ մի բար չէր ասում Լարիսան, որ գիտես սենց հա կամ նենց հա, ինձ ասում էր, դե դու ասել ես մեղավոր եմ, արագացված ես ուզել, բայց եթե ես հասկանայի արագացվածին, ես նաև դիսկը կա, ճիշտ է, ես դա տանում ասել եմ, ես մեղավոր եմ իմ արարքի համար, բայց ես այդ 10 միլիոն քաղացի ինձ վրա չեմ ընդունել, որովհետև չեմ ընդունել ու բարձրաձայն դատարանում ասել եմ, հարգելի դատավոր, իմ բոլոր գործի մեջ բոլորի ցուցմունքները կա, բոլորի ապացույցները կա, բոլոր այդ տված գրությունները կան, այսինքն եթե ես հասկանայի արագացված ինչա, այլ այդքան բանը չէի ասի, բայց անգամը տեղ եմ ես պայքարը, ես գրություն էի ուղարկել եւ որում նշվում էր, որ ես համաձայն եմ, որպեսզի իմ աշխատավարձս փոխանցվի պետության պատճառած վնաս, որ այնքան որ ես պրծնեմ ես ոչ ինձ հաճելի, որ անընդհատ հոգեպես ճնշվում եմ, ես իմ ծնողներս, երեխեքս, ամբողջ բարեկամներս ինձ մեզ հետ հավասար տանջվում են, որ պրծնենք ես մղձավանջից, ասում են ինձ ոչինչ պետք չէ, թող իմ աշխատավարձն են փոխանցեն, այսինքն ես այս պահի դրությամբ, որ պետության պատճառած վնաս 5 միլիոն 651 հազար դրամ փող են փոխանցել, ես այստեղ թուղթ
ունեմ, որ դատարանում պարզ երևում էր, որ դատախազը ոնց մտավ դատավորի սենյակ ու դուրս են եկել շատ չնչին տարբերությունով։ Ես գրել էի դատարանի նախագահին, որ խնդրում եմ ինձ տալ դատարանի տեսաձայնագրությունը, ինձ պատասխանել են, որ նիստին ձայնային արձանագրությունները տրամադրվել են ձեզ, բայց դատական նիստերը չեն տեսաձայնագրվում, բայց խաբել են, որովհետև ես ինքս եմ տեսել մոնիտորները, թե ոնց են ընդեղ միացրած։